Մինչ վիդեոն սկսելը ժողովրդ խորհուրդ կտայ բաժանորդագրվեք Տրավիս Ալիքին, տիրոջ անունը Լեռնոյա, ժողովրդ ջան, Լեռնոն սլիվ անելու տարբեր զբորկեք, հեսա սոտկա պետք է անի բանը, ամեն ինչա գումարիում սոտկա վերցնի, գցումը ֆրագ մուվիկներ, շատ հետաքրքիր, ոնց որ շատ սիրուն ձևերով ինքը մոնտաժ արած բան արած, դե մտեք բաժանորդագրվեք, իսկ մենք անցնենք մեր հիմնական վիդեոին. Հաճելի դիտում. Արիստի, արես խոզխի հելը, ընգավ դեպիլը. Դե ինչ բարև բոլորին, հարգելի ժողովուրդ, ձեր հետ եմ ես Արման, այսօր կխաղանք Minecraft գոյատևում մեկ բլոկի վրա, ժողովուրդ ջան, շատ հետաքրքիր վիժիվանյա է սի, ժողովուրդ ջան, մի բլոկի վրա հասկանում եք, ես մինչև վիդեոն սկսելը, ստեղ մի քանի անգամ բան արեցի, ջարդեցի, ու սենց բաներ ընկավ ինձի, հիմա եկեք քանդենք իրան, սենց հա պտի քանդենք, մինչև արդեն ըհս եթե սունդուկ դնում ապա պետք է բացենք ու մեջ նայենք ու էլի քանդենք շարունակենք քանդել ժողովուրդ ջան երևի յութուբերների մոտ տեսած կլնեք ես գոյատևումը որովհետև ինքը շատ հետաքրքիր գոյատևում է ու շատ հետաքրքիր սերիաներ ամեն սպասվում ժողովուրդ էսի առաջի սերիան երևի նոր սերիան մի քիչ ուշոտ կլինի որովհետև դրա հետ մեկտեղ ես սամպել եմ նկարվում ժողովուրդ ու տեսել եմ, որ 1000 բաժանորդը լրացել է ալիքումս, դրա համար շատ-շատ շնորհակալ եմ ժողովուրդ ջան, եկեք ես վիդեոյի տակ հավաքենք 200 լայք, 200 լայք հավաքենք ժողովուրդ ջան, ու արդեն, ոնց որ ասում է, իսկական յութուբեր ենք դառնում, էլի, արդեն իսկական յութուբեր ենք օֆիցիալ, որտեղ 1000-ից հետո մոնետիզացիան բացվում ժողովուրդ Միսի քանդեմ, հեմի եկեք տարածքը մեծացնենք Սրանցով, նայք ես մետ լավ բան գիտեմ Այս ենց ենք անում Այս ենց ուսկին եկ իշքան եկավ, 18 Այս ենց ենք անում, հետո ես էլի քանդում ենք Մենք շողջան, ու այս ենց շարում ենք ինքը համ ավելի շատ է գալի ու կարելի ասել նույն բանն է ժող ժողովուրդ ջան այս սերիայում ավելի ճիշտ այս վիժիվանյայում շատ կայֆ ալնելու դրա համար անպայման դրեք լայքերը բաժանորդագրվեք ալիքին ժողովուրդ ջան որովհետև այս վիժիվանյան չեք պատկերացնի ինչ է տքսքը եթե ուրիշ յութուբերների մոտ տեսել եք արդեն կհասկանաք իսկ ով որ չի է տեսե նայեք որ ինչ է տքսքիր ալնելու ավելի հաճիքով եք նայելու ժող մի եկեք այս սրա կողնել սենց բաներ դնենք այս սրանցից դնենք որ հետո կանաչը ըլնի ու ինքը ծաղկի իսկ դրանից առաջ կսպասենք կենթանի որ գա մի եկեք էսի քանդենք էլի Քանդենք շող ջան, որ կենթանի գա, կենթանի գա, միշտ այդ կենթանում ենք ընդդեղավորենք, թո ինքը կանաչի, սունդուկ բացեցինք, այսի արդեն կարանք դնենք շող, այսի կարանք դնենք, այսի կարանք դնենք ժողովուրդ, թե այսի, այլ այսի չենք կարա դնենք, լավ եկեք շարունակենք քանդելը, ժողովուրդ ջան շատ էսա ինչը քանդեցի, ոչինչ հետ տեղը կդնեմ այսենց քանդենք, քանդենք, որ կենթանի ինգնի ինչքան գիտեմ հիմա արդեն պետի ինգած ընդնե, այլ չէ էսա ձմերուկն է մյուսը գալու ձմերուկ էլ, այն էս այսի ձմերուկ, էսա, ուր որայա էսա կենթանի անգնել ժող ուր որայա Սյո, վերջապես ժողովուրդ, վերջապես, եկեք պրթենք, արը հանգր չգցենք, սպասեք, հելը մնաստեղ խոզիկ ջան, ես եղանակն եմ մտնել ծարայիս ինչ վատակ այնեք երկստի բարձսն եմ մտ,
Սպասի խոզուկ ջան, հեսա ես կգամ քեզ տեղ կսարքեմ։ Այս հիմա սենց ենք անում։ Այս հիմա սենց։ Այդո սենց, դո սենց, դո սենց, դո սենց։ Սենց, ու սենց։ Սյո։ 12 հատի իմ ժողելով հերիքա, բայց բան չի մնացել է։ Լավ, եկեք այսենց կողից հավքեմ։ Այսինց Արի խոզուկ չն արի Արի աղբիրս Սավը տանը Մսի էլի խոզուկ ստեկ ենք է չէ խոզուկ իտում է Եսի կարել է կանդել Եսի կանդել ենք շողջան ու խոզուկը թոգաստ է Արի խոզուկ ոնց ենք կեզ կանչում Հալավ կերք եսնց պրտելով բեր ենք աղբիր ինչ առած Բայց եսի պարկ եմ նոր, այսի անգրդ չեն գնի ես մեր խեղջ հարիվը Արա, որեսի շտիժ առասել եմ բրդելը Ահը Սյո Սյո ժողովուրջան, խոզուկին դրեցինք առանձին կաբինայում Եկեք հմի Ես սրանք սենց դնենք Եսի սենց դնենք ստեր Ու Կանդենք էլի ժողովուրջան Ու ես նկատել եմ, որ ես շատ եմ ասում վիդյոների մա ժողովուրդ ջան Այդ բարը չգիտեմ խի ենքանա բան էր է մոտս տպավորվե, որ հա այդ բարն եմ ասում Այդի ոչինչ Հիմա կանդենք ես մի սունդուկը ու կաշխատեմ քիչ ասեմ, որովհետև չգիտեմ մի տեսակ արդեն հոգնում եմ այդ բարից այդ բարը ամեն անգամ ասելուց Բայց դե հիմա ոչինչ Հմի սպասենք ես բանը Միատե ուրիշ կենթանին գնի Ծմերուկը կարանք ուտենք չէ Հաբեց էլ է քաղցս չի լծվը Հայբ ճիշտ Օրա Օրա Ենով անգ է Պետ չենք կանդը չէ Պետ չունենք լավ արի եսի կանդենք Պետ եսի որ կանդենք կկորի ոնց որ Վայ հորը սարև Արեսի լերը գիժա Արա արինգիստ էլ է Այս էրա ոնց են կանչում շող Վայ հորը սարև Արա այսի լերը դեպիլ արա Արա Խոմբ ու գիշ չես այկ կով Ընգի ներս էլ է Ընգի ներս Ընգի ներս Ընգավ Պակենք արա Արա մի է ես Սխոզը պտի դուզ գա Սա չեմ թող, արա էլեք ստիցելու, իէ Արա Վախըցի իրարա, վախցեր իրարա, ոշում Ստրղկ իրար այս կովի պատճարով, ես ասի սանգնելա մերնի կովի ձզրկվենք Դը մի ատե կով ընգնի, մի ատե խոզ, որ զույք եմ ես եք ուսիտ, ձեր զույքերի հետ ձմերուկս, ձմերուկը շատ ենք ոնց որ ժոգա ձմերուկը մի տեսակ շատ անգնում, այդի շատ տարորինակա բայց ոնց որ էլ չին գնում, ա ա, չէ, սյոտ, նորմալա այս կիրպիչի բանն է, չէ ինչքան, կոմոգ գլինի կիրպիչով է, այսի սրանով ենք, չէ կիրպիչ սարքում չէ գիտեմ ժողելը գրեք տենամ, էլի ժողորջան, անդաթար ջարդելուց հետո ընգավ մեզ մեր հավիկը ու հավիկին եկեք դնենք էլի այս բանի մեջ հելը գնացեք տեղ տվեք, ա, նոր կամերու նոր մարդակ է այսի հանցագործների կամերնա հավիկ չեն, այք ես ոնցով կարանք սանով կանչենք, չէ Ընգավ դեպիլը, ընգավ դեպիլը, վայ հորը սարև, ահա, ժողովուր ջան, ուսով եսի մեղավորությունով ճանք, որ
հնարավորությունով վանգ է, եկ դե մեկ մտնենք, ձեզ ես եմ կա գիմ Վայ հորս ավ հավիտ զրկվանք ժողովուրդ հավիտ զրկվանք ալա ոչ ինչ հազիվ պետ ընգավ երբա քարան գնելու արդեն հոգնեց ես բանը քանդելուց քարան գնի բրծնենք սերյան սունդուկ օրը իս չիշքան բանկա սունդուկի մեջ եկեք ես ծարեր տնգենք ժող մեկը ստեղ տնգած մեկը թո խոսկի ստելնի մեկն է թո խոսկի ստելնի ես իսենց հիմա եկեք ես է քանդենք ու սպասենք էլի քարին ժող չէ քարը շատ դժվարավան շոգա դաբիտանելը այս ցեխ ես իշտքան շատ ա գալի պետ ավայդի որո իշկո պետ ընգավ մալադեց հան հենց ասում եմ մի անգամից պրծնում է բայց իս ցեխն էլ շատ գիտեք չէ Դոբրի ձեն, դոբրի ձեն, հիմա եսի պտի սրան ուշադիրելենք հանգարդեսի չնգնի ժողովուրդ, եսի շատ կարևորը, եսրան ոնց էինք կանչում չեմ իշում ժող, խնձոր, ոսկի, է, ձմերու կուտես, չես ուտի, թե կուտես, չէ չես ուտի, նա ես, բրթենք, Արես կովն աղբի է, այքո ինչն եմ ասեք կով անտեր, անցինդելը, տերը քո ես եմ, բայց տեր, արայս այս բանին ենք ծելուկ, այն եք, սկուշ, սկուշ, սրան բրթենք անդե, գնա, գնա, արա, արես վոտից եմ բրթում, այ ամոտ ինձ, համի, բրթում ենք այսրան անդե, այս Արայս ինչ է լավ, արայս էլի էթում են ծերը, հես այս ինգնելու է, խոսկս իշեք ես ոչ խար ենք ամ, ոչ խարը, արայս ոչ խարը են ոշուտ ես չմ սիրում, բայս դե, արայս սով այս ոչ խարը, արա գնա, Արիս տե ուր ես գնաց այդ դեպիլ, դեպիլ կենթանի, ոչխար էլի հելավ, նայ, խոզ եմ ոչխարին կարաս ասես մնատեղը, խոզ չետաս գայս եմ, խոզ չետաս գալիս եմ, խոզ չետաս գալիս եմ, խպի, մտի, մտի որ դնեմ եսի, արա ես ինչ փոքր տեղ Սրանց պակեցինք վերջապես, եկիք ես վերստակը ստեից վեկալ ենք, որտև շատ գեշա նայվում, ծարերից մեկն է աջեց ժողոս, նայք, ծարերից մեկը աջեց, մնում այս մնացած աջեն, մինչև է տեկի կանդենք, եսի ժողովուրդ, Չուրը ստև ոնց ենք ստանալու, այդ ինձի շատ հետաքրքիր այմ միջայլոց Չրի համար միատ տենանք էլ ինչ պտի անենք Ստեն նկուղային հարգեր էլ պտի սարքենք պատվալներ բաներ Սյո եսի կանդենք, տենանք ինչ է գալի ու միատ տարածքը մեծացնենք Օրո, իսի շատ պետքական բանա ժողովուրդ, ես արվ կարանք բրայնյա սարքենք Կանյած սունդուկ ունենք, իրեք հատ, կարանք երկու ատելի դնենք Սյո, դրեցինք եսի, համի նայք ինչ ենք ամ, եսի սարքում ենք սովորական Վերստակը դնում ենք ստե, այստե վերստակով սարքում ենք
Այսինքն սարքում ենք սրանից, ժողովուրդ ջան։ Ու էլի սկսում ենք շարել սրանք, ժողովուրդ ջան, մեծացնելով տարածքը։ Ահա։ Էկեք գնաց։ Այն կոմը թո բան լինի, այդ սախ խոտը լինի, դե հող բան։ Խոտ ու հող։ Որոն դե ծառմարածենք, ըստե կարանք մեր տունը սարքենք, ստերք։ Բայց հենց որ տան մասին խոսալը շատ շուտ է, ժողովուրդ, որովհետև հենա եկա կարելի տուն սարքելուն։ Էսիլը եկա գտեվի էս տուն սարքելու պրոցեսը, դե քարպը դիտաբի տանենք, լիքը բաներ կարելի, ժողովուրդ։ Էս իտենց հեշ չի։ Ահա, հիմա էսի սենց ենք անում։ Ահա, նայեք ինչքան մեծացավ։ Նայեք։ Ստեղ խոտ է, ստեղ կեսը հող է, ստեղ կեսը փեդա, էդի տոշնի է։ Սյո, էլի, իմիջ, այսի կարանք սենց անենք։ Հողը այի սենց շանունակ, էլի խոսքի, ստե սենց կարանի։ Տասով, կերիքի ձեր ջոգելով, իմ ջոգելով չի երիքի, դրա համար այսա կեթանք էլի կսակինք, մեծ որտը օրը տոպ տոշնի երիք է ձե, տոպ տոշնի։ Լավ եկեք ես սրանք շարենք, սրանք շարենք ժողովուրդ ու վերջացնենք սերիան, այն ծառը կայֆոտ աճելա, դե ինձի դզեց մի այլ կարգի։ Ահա խնձոր ընկավ, խնձորն էլ ա պետք մեզ, խնձորով ինչ էինք անում, ձի էինք, չէ բանալում, խնձորով կարանք ձի պրիրուչը տանենք։ Այս խնձորը կգցեմ ես սունդուկով, որ անգամ չմեռնեմ։ Ու ժողովուրդ ջան, եթե դեմ չեք, նա, եթե դեմ չեք, կարամ գեմ բուլ է, գեմ բուլ, արա ստես ես բաները չկա, հանգա, պատի ստե չմեռնենք ժողովուրդ, գեմ ռուլ չկա, էտի շոտ վատ ա, դրա համար պետքը չմեռնենք, կարելի ասել խարդկորի հավասար բան է, եթե մեռանք ու սաղ կորցրինք, սյո ժողովուրդ, վերջներս եկավ, էտի որտև Եմ որ շատ վատ բան էլ, լիքը խաղացել եմ սկայ բլոկ ու սենց բաներ, լիքը գիտեմ էլ ինչ եմ ասում։ Մենք եկ եսի վերջացնենք, սյո վերջացեցինք, ես մի հատ միտք էլ դնենք ստե։ Էլ ծառ չկա մոտը, լավ եկեք ծաղիկներ աճացնենք։ Կամ էլ լավ եկեք սենց անենք, ես փշինիցանը աճացնենք։ Նայեք, ստե ով էս հիմա սենց սպան սարքենք, այսինց, կանիք։ Այսի սենց անենք, այս դուբը է, բիրյոզան, դուբա բիրյոզա, ինչ այսի, բիրյոզը սաղցեմ սաղքում, որտև այսի ինձ մեզ պետք է սենց վիճակում, որտև շատ սիրուն է, սանով կարանք դեկորացիա անենք, նայեք ժողովուրդ ջան, ստե սենց կանեմ, ու սրանք կդնեմ, այլ բան չկա, չէ, այսի կարանք սենց անենք, սյո ժող, այսի սենց դրեցինք, եկեք մի քիչ քանդենք, մինչև մի քիչ հող ընկնի, որ շարենք այն բանի կողը, որ սաղ երկու կոմից փակի, որ նորմալ արագ աճի, ուստի ջուր մեկ է լավ է, ես չջոգա, ոնց պիտի դաբի տանենք, ահա էսի մեկ, որ սրանք ես ինչ շատ են ընգնում, կով, էլի կով, կովերը զույգվելու են այսօր, հեսա էսի կաճի, նայեք ժողովուրդ, էսի կաճի, այս երկու կովերին կզույգ ենք ժողովուրդ ջան, հիմա եկեք տարածքը ավելի մեծացնենք, այս մեր կենթանիների, եկեք, այսինքն մեծացնենք ժողովուրդ ջան, մի չորսատ է, այսինց, այսինց, ծո տոշնի է, այսինց, 12 բան եկավ, նայեք ոնց ենք անում, էսի ժողովուրդ ջան, ես արդեն մտածել եմ, ուրեմն սենց ենք անում, ժողովուրդ ջան, ահը, այս տես սենց, ու սենց, այս սենք բացում ենք արդեն, նայք այս սենց, այս սենց, ու այս սրանք կարանք այս սենց քանդենք ուզի, սրանք քանդում ենք ժողովուրդ ջան, այն կովին մտցնում ենք ստե, մնում ես եզրը դուրս չգան ստեից, դուրս չգա կանկարծարը, դուս եկել եք, գիտեք, չէ ինչ եմ անելու, ոչի բան, ով շուտ, բայց դե, կով ջան, արի, արգելի կով, մեր սիրելի կովն ես դու, որտև դու ապուշս, դու ով շուտ մնում ես, չգնաս ենք կով, արա ուր ես այդ հում, աղբ է իր, ես անգնելու եմ երմի,
Այ հորը սարև, որ այսի մեր մերն էլ նա ուզում, մեր մերն էլ նես ուզում, սենց աղանք ես այնգար չեն գնի, ու այս ես պրթենք, ըհը, գնա, գնա, դավայ, գնա, այստ է, այ, որը այսի ոնց հականաչում, հոլա վերց, գնաստե, սեստե կանդում ենք մտնես, սպասի դետ, հանգար չել ես, հանգար չշարժվես տեղից, այդ նա ինչ եմ ասում, եսի կանդում եմ մտցնեմ ու էլի դնեմ տեղը, մտի, մտար, մտար, արա ուր ես այդում, վայ, ժողովուրդ ես ոնց այսի ներվերիս, ազդում ես կովը, հես ըհը ժողովուրդ, ըհը վերջը, ուրա, ավ, սա, սա, սյա ժողովուրդ, հազիվ, սյա ժողնայք ունենք երկու ատ կով, սիրոն, են սրանց ես այսիք որ աջի, այսի որ աջի, սրանց կզույք ենք, ով, սյա, ու այսի էլի կարանք հանդենք ժողովուրդ, ու այսի ավելացա, որտև պատական դրեցի, մեկիչ հող կաղենք, ավելիչ թկանդենք, որտև ստե ըհան մեկ, էրկուս, իրեք, չորս, մոլուդեց, հինք, վեց, յոտ, սյո, հեկեք տնենք, շողջան, այս ենց կողքերը սիրում շարենք, որ հանգարդ ինքը բան չլնի էլի, չկանդվի Սյո ժողջան, ամենիշ նորմալ է Դե ժողջան, այսօր ես քանը Մերսի դիտման համար, ձեր հետ է ես Արմանը դրեք 200 լայք խպենք ու մյուս վիդյոն ու մյուս սերիան կհելնի ես բանի ես գոյատևման Դե մերսի դիտման համար, ձեր հետ է ես Արմանը բոլորին ստեսություն ժողովուրդ ջան